Ձեզ ենք ներկայացնում մամուլի այսօրվա հրապարակումները մեկ տողով։ Հրապարակը գրում է. «Շարունակում եմ պայքարել և ապացուցել, որ ԱԺ նախագահին Վլադիմիր Վարդանյանը մոլորեցրել են»։ Ժողովուրդը նշում է, որ Ալեքսանդր Կոչուբաևի ձերբակալությունը, ըստ ամենայնի, միայն մեկ անձի թիրախավորում չէ։ Հրապարակը գրում է. «Շատերն ակնկալել են, որ Արմեն Խաչատրյանն առիթը բաց չի թողնի ցույց տալու, որ սրսուր քպական է, ոչ թե ՀԿ-ի ժամանակվա գայիշնիկ»։ Ժողովուրդն ընդգծում է, որ արգելված է հանքարդյունահանումը, սակայն արգելված չէ խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով գործերն առաջ տանելը։ Հրապարակն էլ գրում է. «Նախկին պատգամավորի որդին և նրա ընկերներն այնքան են խմած եղել, որ որոշել են զվարճանալ կրակելով»։ Ժողովուրդը հայտնում է. «Փաշինյանը կտա իր ծրագրի հաղթական մեկնարկը Գարեգին II-ի գահակալության օրը նրան գահընկեց անելու պլանավորմամբ»։ Հրապարակը գրում է, որ Փաշինյանը հանձնարարել է հարցում անցկացնել Մեխակյանը շատ ծանր է տարել հանձնարարությունը։ Ժողովուրդը տեղեկացնում է. Իշխանության սրտի դատավոր Վահե Դոլմազյանը մերժել է նախաքննական մարմնի